Մարտիկին Մկրտչյանը քարոզ արշավի շրջանում հրապարակվեց ձայնագրություն ձեր հոր մասնակցությամբ, որտեղ նա այսպես պարտադրում էր աշխատակիցներին, որպեսի չընտրեն իշխանություններին և ասում էր, կներեք, ես պետք են մեջ բերեմ իր խոսքերը, ասում էր, իմ Վալենը պետք է նրան ձայնել, ինչու էր նա ճնշում աշխատակիցներին և բռնանում նրանց կամքին։ Դուք հիմա սխալ տեղեկատվություն եք մատուցում, այդ մարդիկ իմ հայրիկի աշխատակիցները չեն եղել, այո, այդ ձայնագրությունը եղել է, ինք այդ ժամանակահատվածում գտնվել է Արցակուրթի մեջ, դուք կարող եք ճշտել, այդ մարդիկ իր ենթակայության տակ աշխատողներ չեն և այդ հիմնարկը իր ենթակայության տակ չէ, ինքը քարոզ արշավի շրջանակներում, այո, իրականացրել է իմ քարոզ արշավը, ես շատ շնորհակալ եմ, որ իմ հայրիկը կիսում է ոչ միայն իմ քաղաքական հայացքները, այլ նաև ընդհանուր գաղափարային մասին, որ այս անորոշ և դժոխային իրականությունը Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ ստեղծվել է դավադիր ուժերի կողմից, որոնք 2018 թվականի ապրիլից զավթած են պահում Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Շատ լավ, խնդրում եմ հարցին հիմա ստեյության պատասխանել, Տիկին Մկրտչյան, թեև Արցակում դուք ասի գտնվում էր ենթակայության տակ, ես ձեզ ուղեցի, որ դուք ենթակայության տակ չէր գտնվում, ասացիք, որ ճնշում էր, ես ասում եմ, ճնշումն է, որ այո, բայց իր աշխատակիցները չեն, այսինքն եթե մարդ գնացել է քարոզ արշավի, ես բոլոր մարզերում Հայաստանի եղել եմ, հիմա եթե դուք իմ ցանկացած ձայնագրություն հրապարակեք, կասեք ճնշում է, ոնց եմ ճնշում, եթե չունեմ ենթակայության տակ գտնվող, որևէ հիերարխիա և սուբորդինացիա չկա, ֆինանսական կախվածություն չկա, այսինքն ցանկացած քարոզ արշավի հայրիկի խոսքերը, նա ասում էր, պետք է ընտրեք պատիվ ունեմին, մեջ բերում եմ նրա։ Այդպես չէր, ասում էր, ում ուզում եք ընտրեք, եթե իհարկեք ընտրեք իմ երեխային, ես շատ շնորհակալ կլինեմ, բայց խնդրում եմ, ես դավադիր դավաճաներ, քարոզ արշավ էր դա, ինքը այդտեղ ոչ պաշտոնյա է, ոչ այդ մարդիկ իր հիերարխիայի տակ են գտնում, ինչպես ասացի, ես ընդամենը ուզում եմ, որ դուք մեջ բերելուց իրականում մեջ բերեք իրականությունը և չխեղաթյուրեք այն նիկոլական, այ որտեղ ես 3 տարի ուղղակի այդ նիկոլի մանիպուլյացիաները այնքան է մեր երկրում, որ մենք իրականում կարիք ունենք գոնե իրար հետ աչքերի մեջ նայելով ճիշտը խոսելու, այո եղել է քարոզ արշավ, այո ես շատ ուրախ եմ այդ փաստի համար նաև, որ իմ ընտանիքը կիսում է այն կարծիքը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում դավադիր ու դավաճան իշխանությունները։ Բայց նա իրավունք ուներ ասելու մի ընտրեք իշխանություններին։ Մարդ իրավունք ունի իրականացնելու իր քարոզ արշավը այն բառապաշարով, ինչ բառապաշարով, որ ճիշտ է գտնում։ Եթե մենք խոսենք առավելևս նրա մասին, որ օրինակ Նիկոլը մեր, այսինքն իր կողմից նշանակված սահմանադրական դատանով ճիշտ գտավ, որ ասենք չագուճնել է նորմալ, ինչ-որ շինարարություններն էլ է նորմալ, ԱԱԾ-ն հետո գնում է շտաբերում, չգիտես ինչով է զբաղվում, անօրինական, բայց այդ ամեն ինչը նորմալ է, մեր երկրում ամեն ինչն էլ նորմալ է։ ԱԱԾ-ն միշտ է կարմիր պապկաներ ունեցել ընդդիմադիր քաղաքական գործիչների տվյալների բազայով, այդ թվում նաև այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյաններ նախագահում։ Ես տվյալների մասին չասացի, ես ասացի հենց իրենց բառապաշարով խոսեմ, ասում են պրոֆիլակտիկ զրույցներ, երբևէ դուք չեք գտնի մեկ ընդդիմադիրի կողմից 2010-ից առաջվա մասին է խոսքը, որ ասի պրոֆիլակտիկ զրույցներ են իրականացրել ընտրություններից մեկ գիշեր և մեկ օր առաջ, այսինքն այդ մարդիկ ուղղակի մտել են մեր շտաբեր, հարցրել ենք ինչի եք մտել, ասում եք ենք պրոֆիլակտիկ զրույցի և մարդկանց իրենց աշխատանքից շտաբային ամենաթեժ քարոշչական ժամանակահատվածում տարել են ԱԱԾ-ը ոստիկանություն, մի քանի ժամ պահել են, ինչ են արել ոչ մի ման, ասել են խնդրեմ նստեք այնտեղ թեյա սուրճա մի բանա խմեք, այնքան որ մի զբաղվեք ձեր գործով, որ մենք Նիկոլի համար ցուցակ հավաքագրենք, հետո կզբաղվեք դրանով։ Տիկին Մկրտչյան, դուք արդեն որոշել եք ինչ աշխատանք եք կարող, որ ոլորտով եք աշխատելու խորհրդարանում, որ հանձնաժողովում եք ընդգրկվելու։ Իրականում այդ որոշումը խմբակցությանն է, կխնդրեմ դրա մասով խմբակցության ղեկավարին կամ քարտուղարին դիմել, հաշվի առնելով այն, որ իրավաբանը իհարկե ցանկությունս այն է, որ պրոֆիլային հանձնաժողովներում լինեմ, որպեսզի կարողանամ ինչ-որ գործունեությունս ավելի կազմակերպված և բովանդակային իրականացնել։ Ինչ խնդիրներ եք տեսնում, ինչ փոփոխություններ եք բերելու խորհրդարան։ Ձեզ ուզում եմ անկեղծ պատասխանել, գիտեք, եթե ես հիմա ձեզ ասեմ, որ չգիտեմ, նախորդ 3 տարիների ընթացքում զբաղվել եմ մասնագիտական գործունեությամբ ու տեսել եմ, որ քաղաքացիական օրենսգրքում ուզուֆրուկտի ինստիտուտի հետ կապված խնդիր կա ու ես դա բերելու եմ դարձնեմ նախագիծ, ես համարում եմ, որ դա իրականում ձևականություն է և պատգամավորի ոչ թե իրական աշխատանք, այլ ձևանել այն պայմաններում, որոնք որ գտնվում է հիմա Հայաստանի Հանրապետությունը, այսինքն մենք ունենք 2000-ից ավել ադրբեջանցի մեր սուվերեն պետությունում, Նիկոլ Կապիտուլյան ասում է, ես Սևլջի համար
համար պատերազմ չեմ անելու, ես մեղրիով միջանց կտամ Թուրքին որ հատվածով որ կցանկանա, ես ասեմ գիտեք ինձ այն քաղաքացիական օրենսգրքում սենց խնդիր կա։ Մենք ունենք մի գերնպատակ, այս դավաճաններին պետք է հանել ու վռնդել օրենսդիրից ու գործադիրից, որպեսզի մենք այդ հարցի պատասխանները փորձել ենք գտնել բոլոր գործիքակազմերով ու միջոցներով, հույս ունեմ միասին։ Տապալվեց Տիկին Մկրտչյան ձեր ժողովրդական այդ շարժումը, քաղաքացիները շատ քիչ թվով եկան կանգնեցին ձեր կողքին, եւ եթե հաշվի առնենք, որ իրավապանների հայտարարություններն էլ ճիշտ են, նրանց մի մասը եկել էր ճնշումներով եւ ֆինանսի այդ փողով, հիմա դուք ինչպես եք նրանց դուրս հանելու խորհրդարանից։ Նիկոլա Հպատակ իրավապահներին, այն գլխավոր դատախազին, որ հիմնավորում է, որ Աննա Վարդապետյանը իրավունք ունի քննիչի փոխարեն մեղադրական եզրակացություն գրի եւ ուղարկի դատախազություն դատարաններ, ես այլևս թույլ տվեք դրանց հղում որևէ կերպով չմեկնաբանեմ։ Ինչ վերաբերում է քաղաքացիների թվաքանակին, եթե ձեզ համար ձմեռված ցրտին 5000 զոհ տված 10000-ից ավել վիրավոր եւ գերիներ ունեցող ջախջախված հասարակությունում 40000-ից 50000-ը քիչ է, թույլ տվեք ձեզ հետ չհամար 1000 մարդ էր դուրս եկել։ Եթե դուք Դանիելի Անոսյանի գրածով եք առաջ հարցնում, չէ, ես եք դուք եւ ձեր օպերատորը։ Ես ձեզ եմ հարցնում, Տիկին Մկրտչյան, դուք եք հայերեն։ Ոստիկանության ներքին տվյալներով 40-ից 50000 է եղել այն թվերը, որ իրենք շրջանառում էին իրենց մոտ եւ պանիկայի մեջ հեռախոսը վերցնում, զանգում էին Նիկոլին, ինչ անենք։ Ինչու՞ չստացվեց ձեր այդ հարցին, հա։ Գիտեք, մի շատ կարեւոր հարց կա։ Մենք բոլորս, այդ թվում նաեւ դուք, քաղաքական իրավական տրամաբանությունից ենք առաջնորդվում։ Անմեղսունակների մոտ այլ կերպ է, եւ այդ մարդը, ով որ զավթել է հիմա վարչապետի աթոռը, այդ տրամաբանությամբ առաջնորդվում, այսինքն ինքը ընդամենը ղեր նպատակ ունի պահելու այդ աթոռը, ինչը ենթադրում է, որ իրեն որևէ բան չի կանգնեցնի։ Այս ավտոմատավորները ինչի համար են, մտպավորություն ստեղծելու ու ոչ թե ինձ եւ ձեզ պաշտպանելու, այլ ընդամենը Նիկոլին պաշտպանելու համար, որ հենց իր նոպաները բռնում է, այդ մարդիկ իրանց նայի տեսնի կողքը ավտոմատավորներ են, ու այդ ավտոմատավորներով իրան փարատի, ասելով որ ամեն ինչ նորմալ, հələ տեսեք աղոցն իմ հետ է, ոստիկանությունը իմ հետ է, այս ամենը դրա համար է արվում, եւ ցավը եւ տարապանքը այս ամեն ինչի նրանում է, որ մենք ամեն օր պատերազմից հետո, նույնիսկ այդ կապիտուլյացիոն թղթից հետո գերիներ ենք տալիս, ունենք անհետ կորածներ, մինչեւ հիմա դիեր են տարհանվում Արցախի տարածքներից, բայց ամենակարևորն է, որ ազգային ժողովի դարպասները լինեն զմրսված եւ ազգային ժողովում լինեն ուղակի ավտոմատավոր մարդիկ։ Տիկին Մկրտչյան, երբ որ ասում եք ունեիք, հա, ժողովրդի աջակցությունը, բայց ինչու է այսքան քիչ տոկոս հավաքեցիք խորհրդարան անցնելու համար, ուր են ձեր գոնե 40 հոկանոց խմբակցությունը, ուր է։ Նայք, սրա մասին առաջի անգամ չի որ խոսել եմ, եթե շատ հայկիրճ ասեմ, այն վարչական ռեսուրսը, ես նորից եմ կրկնում, այն ոստիկանական ուժերը, որոնք լծված էին ոչ թե ապահովելու հավասար եւ ազատ ընտրություններ, այլ ամբողջությամբ ապահովում էին Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը, եւ այդ խնդիրը այնքան սուր էր դրված, որ ու այնքան պրոբլեմատիկ էր այդ հարցը, որ այս անգամ Նիկոլ Փաշինյանի ձեռքերը հասան միայն իշխանության զավթմանը, այսինքն իր մասով մեծամասնությունը ապահովելուն, այդ մասին անգամ կենտրոնական դրական հանձնաժողովի համանդրական դատարանում ենք, այսպես եթե շատ ուղղակի օրեն փորձեմ ասել, թե ինչ էին իրենք ասում, ասում են գիտեք ինչ, դե հա խախտումներ էլ ա եղել, դե չգիտեմ, միգուցե ներգործություն էլ ա եղել, ազատ չի եղել, հավասար չի եղել, սպառնացել ա Նիկոլը, բայց դե ինչ եղել ա քվյատ ու փերում էտ ենք հաշվել, ուզում ասի մեզ մնացած ոչ մի բան չի հետաքրքրում, այդ նույն բանն էլ դակեց ՍԴ-ն, երբ որ ասում էր հա միգուցե խառնվել ա ԱԾ-ն, ոստիկանությունն էլ ա խառնվել, միգուցե ճնշումներ եղել են, ատելության խոսք եղել է, բայց դե էս ա, հարմարվեք, համակերպեք, այսինքն այդ ընտրությունները հիմք ընդունել ու նույնիսկ այդ պայմաններում հիմք ընդունել, որ մեր Հայաստանի Հանրապետությունում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների կեսից ավելին չմասնակցեց Նիկոլի կազմակերպած ընտրության, սա արդեն խոսում է շատ մեծ մասնակցություն, ընտրեցին ձերը, այդ ասում եք Նիկոլին ընտրեցին ասում չեկան ընտրության կեսից ավելին, հա, կենտրոնական դրական հանձնաժողովի թվերն են դրա մասին խոսում, Նիկոլին ասում է ընտրեցին այս իշխանությանը, որովհետև ասում է հակակշիռը Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են, դուք հետևություններ արել եք, այսինքն ինչ է կարել այս ժողովրդին, ես էս հարցը հաճախակ եմ տալիս իշխանության ներկայացուցիչներին, որ Նիկոլ Փաշինյանը, որ իշխանության օրոք մենք հա տեսանք ինչ եղավ եւ ընդդիմադիրների բնորոշմամբ էլ աղետ է տեղի ունեցել, էլի գնացին այդ քիչ թվով ընտրողներ իրեն ընտրեցին ընտրությանը մասնակցած քիչ թվողը։ Ես կարող եմ բազմաթիվ իմ հարցազրույցներում խոսել եմ նրա մասին, թե ովքեր են Նիկոլի ընտրազանգվածը, չհաշված են վարչական ռեսուրսը, այն վախերը, այն տեսանյութերը, որ մենք տեսանք զինվորների համար քվյատուփի տակը դրած էր, քվյատուփը։ Դուք ասեք ինչու ձեզ չընտրեցին։ Այո, ես իմ ասում փորձում բացատրել, թե ովքեր ընտրեցին
ինչպես այդ տոկոսը ձևավորվեց, այսինքն երբ որ քվեատուփում ուղղորդումներ կային, իրենց համար քվեատծրարները պատրաստված էին եւ այլն, այդ ամեն ինչը թողնում ենք մի կողմ, այսինքն մարդիկ, ովքեր իրենց կամքով չեն ընտրել, աշխատավարձ ունեն եւ այլն, տուն պիտի պահեն, վախենում են ոստիկանությունից, վախենում են իրենց ղեկավարությունից եւ այլն, սա տոկոսի մեծ մասն է։ Մյուս հատվածը ուղղակի կախվածության մեջ են գտնում Նիկոլ Փաշինյանից, հա, դուք մի մոռացեք, որ մարդիկ մի տարվա մեջ կարողացան 150 միլիոն դոլար պարգևավճար բաժանել ջախջախված պետությունում, պատերազմ ու կորոնավիրուս տեսած պետությունում։ Այս մարդիկ իհարկե ապահովում են իրենց շահառուներին, ունեն քրեա օլիգարխների մի մեծ բանակ, ովքեր հիմա իրենց ցուցակով այստեղ մեզ այս դահլիճում նստած են, ամեն ինչ արել են դրա համար, հրապարակներ լցնելուց մինչև իրենց աշխատողներին ուղղորդել են ընտրությունները։ Ինչու այն կներեք, ինչու այն մեծ մասին, որ ընտրությանը չմասնակցեց, ձեզ չհաջողվեց նրանց այսպես ներգրավել ձեզ շուրջ։ Գիտեք, այս խնդիրը երևի դրանում է, մենք մարդկանց չկարողացանք բացատրել, որ խնդրում ենք ձեզ, այս դավադ գիտենք, որ Նիկոլը դավադ իրա, եւ մենք շատ լավ գիտենք, որ դուք շատ բան եք հասկանում, բայց խնդրում ենք մի տրամադրվեք այնպես, որ սա իր գործընթացն է, որովհետեւ սա իր իրեն համար է ըստ էության, որտեւ ինքը հիմա ինչա մեզ ասում, ասում է շատ լավ, դուք հայ հասարակություն հասկացել եք, որ ես դավադ իրեմ ու դավաճանը, ամեն դեպքում իմ սուտը էլ չի աշխատում ձեր վրա, հիմա իմ վախը կաշխատի ձեր վրա։ Ցավոք դուք ճիշտ եք, այո, այդ գործոնները աշխատեցին ու մեր խնդիր ու նպատակը պիտի լինի այն, որ մենք նաև հայ հասարակության միջից հանենք վախը, ասելով ժողովուրդ, հասկացանք, ավտոմատավոր էլ ունի, չգիտեմ, սնայպերներով աման գալիս եւ այլն, այս մարդը դավաճանը, մենք չենք կարա մենակ սնայպերի վախի տակ թողենք, որ թուրքին մի կոմից միջանցք տա, ադրբեջանցին մյուս կոմից։ Եվ վերջին հարցը, պետության բոլոր ղեկավարներն էլ ուղեկցել են այդ սնայպերները, դա նորություն չէ, Տիկին Մկրտչյան։ Ես ձեզ ներողություն եմ խնդրում հազար անգամ ընդհատելու համար, բայց Հայաստանի հարցան որը ղեկավար չի ասա, որ ազգային ժողովի հայաթը, այս բակը բոլորինս է, եկեք քանդեք այս բաները, ներողություն արտահայտեցնեմ, ասում եմ սվարկան, քանդեք, այո, այս զոդումները քանդեք, գիտեք ինչ ուզուրպացրել են, օկուպացրել են ազգային ժողովի բակը, գան այդ դարպասները խփեն ջարդեն, հիմա էլ այդ նույն ձևի 10 տեղից զոդած։ Մտան ջարդը փշուր արեցին, ի՞նչ անի։ Միրոպե, 10 տեղից զոդած, նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը էլի ստում էր, ոնց որ ստեց արագաչափերը, ոնց որ ստեց կարմիր գծերը, ոնց որ Ռոբերտ Աբաջանի կեղծ պապիկին հանեց բեմ։ Հիմա այսքան այդ մարդը ամեն ինչի ընդունակը, նույնիսկ ազգային ժողովի բակի վերաբերյալ սուտ տեղեկատվություն է տվել։ Այս մարդուց ինչ սպասես էր։ Շատ Տիկին Մկրտչյան, եւ վերջում ձեր խմբակցության ղեկավարը, ձեր դաշինքը ղեկավարել է Արթուր Վանեցյանը, մի մարդ, որը նշել է, որ հետ է բերել նախկին իշխանության ժամանակ թալանված այդ թվում նաև Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Հիմա դուք լինելով հանրապետական կուսակցության անդամ, ձեզ համար ընդունելի է լինել այդ Արթուր Վանեցյանի ղեկավարած խմբակցությունում, եւ ինչպես էլ իսպես համատեղությունը ես չեմ հասկանում, գուցե դուք ասեք, որ թալանողը եւ թալանը հետ բերողը համագործակցում են իրար հետ։ Դուք ուղղակի չմեջ բերեցիք պարոն Վանեցյանի խոսքերը, ինքը ուղղակի դրա վերաբերալ բացատրություն տվել է այդ նախկինների եւ նորերի մասով։ Այո, հա։ Գիտեք ինչ, ու հիմա ինչ վերաբերում է պարոն Վանեցյանի հետ համագործակցությանը։ Նոյեմբերի 9-ը կարծում եմ բոլորիս կյանքում շատ բան է փոխել, ու այն հայի կյանքում, որ հաղթանակած ապրում էր մինչեւ նոյեմբերի 9-ը, նաեւ Սերժ Սարգսյանի շնորհիվ, նոյեմբերի 9-ից հետո հիմա իր կորցրած արժանապատվությունը պատվության հետ է ապրում, եւ որևէ հայ ում կյանքում նոյեմբերի 9-ի Նիկոլի ստորագրած կապիտուլացիայից հետո բան չի փոխվել, ուրեմն ես իր հետ իրականում շատ հարցեր ունեմ, հա։ Իսկ պարոն Վանեցյանը նոյեմբերի 9-ից հետո ուղիղ նոյեմբերից ուղիղ 1 տարի առաջ նշել է, որ այս մարտիկ մեզ տանում են կործանման եւ պետք է իրականում ձեռնարկել քայլեր։ Այլ բանը, որ նորից եմ կրկնում, Նիկոլը այն աստիճանի դավադիր եւ թուրքի ստրուկ է եղել, որ այդ ամբողջ ժամանակահատվածում որևէ կերպ մենք մտածել ենք, որ ինքը հնարավորած թափվի, լավ, քաղաքական հակառակորդներ ենք հասկացանք, բայց այս մարդը ընդունակա հանձնել Արցախի 80%-ը ու դրանից հետո գնալ բունկերում խոսել ինչ-որ քաղաքացու վրեժից, հա։ Այս մարդը ամբողջությամբ այդ իր ծրագիրը իրականացնելով բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կանգնեցեց այնպիսի փաստի ու շոկի առաջ, ու հիմա էլ ինչ է անում, այս ընտրություններից հետո պատրաստվում է երկրորդ կապիտուլացիա։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, պարոն Վանեցյանը մանրամասն իր մասով պատասխանել, թույլ տվեք ես չմեկնաբանեմ։